ախպեր ջան։ Ինչ է գտես կասկածելի վրես նայեմ։ Բան ունեք ասելու ասեք, մի քաշվեք։ Չէ, ինչ պիտի ասենք ոչ չբել։ Այն վիճակներում որ քեզ տեսանք, արդեն լրիվ պարզ է, թե դու ինչ տեսակ մարդ ես։ Ես ինչ ասեմ արա։ Դու այդ դուրագի ինչ է տեսակ է, ինչ է տեսակ։ 10 անգամ նույն բանը բացատրին գելի դու քո էշն ես քշում արա։ Ասում եմ տես բան չի եղել, Սերոժ։ Պրոստը ես իմացա պարավը մերել ախպեր ջան։ Ասի բարձացնեմ, գրգեմ, նստացնեմ այդ անդերատորին արա։ Ոտը սղաց, երկուսով ընգանք, շատ անհարմար ու կասկածելի դիրքով։ Այդ մոմենտին դուք մտակ արա։ Ասկանաս, պարզվում է, դու չես տարբերում կենթանի մարդուն մեռածից, հա? Բայց որ դուս տարբեր ենք այ կնիկ, կարող ա գիտես մորգի աշխատող ենք։ Այդ ասածդ ոչ մի կապ չունի այստեղ։ Յուրաքանչյուր նորմալ մարդ տարբերում է քնած մարդուն մեռածից։ Չհասկացա Ռոզա, ես ինչ նամիկատներ ես անում ախպեր ջան։ Չլինի մտածում ես թե նենց պարավի մոմենտով միտքս ծուր ա եղել դրա համար եմ դրան գրգե։ Ինչ արա։ Հա, տես մոմենտներ կա Ռոզա։ Չի հասկանաս, տես մոմենտ չկա։ Ես այդ ձևի բան չեմ մտածում։ Բայց արի համաձայնիր, որ երևույթը շատ տգեղ էր, համաձայն չես։ Համաձայն եմ։ Բայց որ ճիշտ ասեմ, ես այնքան ուրախ կնեի, որ պարավեին աշխարհ գնացած ներ ախպեր։ Օր այդ երկու օրվա մեջ ինչ օին ասես չդրես գլխիս ախպեր ջան։ Ռոզա, երկու օրը որ դե մնայի, գլուխս ուտելու էր ախպեր ջան էդի։ Շատ դուխով կնիկ է երևում այդ մեծ մամեն։ Դուխով ասիր պրձար Սերոժ։ Տերարիստ ախպեր ջան, տերարիստ։ Արա, որ այդ տարիքի կնիկը փեշերի տակ, այսքան խանչալ պայի։ Էն ինչ ես ուզում դեդ կնգանից, արա։ Չէ մի խանչալ։ Սերոժ, ես քեզ բան եմ ասում, արա։ Լավ։ Մեծ մամեի թեման վերջացրինք։ Հիմա ինչպես ասում են, անցնենք մեր ոչխարներին։ Անցնենք, Ռոզա, բայց ես ոնց տենում եմ, ստե մի հատ ոչխար կա մենակ։ Լավ չես տենում, ջբել, ստե երկու ոչխար կա, քեզ մոռացար հաշվես։ Ես ասեն ստավի մի հատ, արա, ի։ Բա որ ես տվի, ջբել։ Նայ, մեզ ես դուրագին, արա, դուխը թել է քեզ ուր դում, արա։ Վրազ երևում է, որ մի քանի օր գլխիդ կանգնած չեմ եղել։ Վերջացրեք երկուստ էլ, հա։ Ես ոչ մի ցանկություն չունեմ այդ հիմար խոսակցությունները լսելու ձեր։ Ասկանաս։ Ասա։ Հələ մի քիչ կարգին խոսի, հա, փողոցում չես։ Ես իմ տան մեջ եմ գտնվում, ախպեր ջան։ Ոնց ուզեմ անենցեք խոսամ, եղավ։ Քեզ թվում է, որ ես քեզ երկրորդ շանսը տվեցի, դու պետք է քեզ պայես առաջվա նման։ Ոչ։ Սրանից հետո դու պետք է փոխվես եւ դառնաս ավելի բարեկիրթ ու համբերատար։ Ռոզա, ես փաստորեն որոշել ես ինձ դաստիարակես, հա։ Չէ։ Քեզ դաստիարակել չի լինի։ Քեզ պետք է վերադաստիարակել։ Դոսրան վերադաստիարակելու հույս էլ չկա, քերագին ջան։ Դու вообще ձենդ կդրի այդ պարազիտ լագոտ։ Այդ քեզ պետքա վերադաստիարակենք, որ ուրիշի կենանիկին չպաճպչես, արա։ Ես ուրիշի կենանիկին չեմ պաճպչում, ես իմ քերակնկան եմ պաճում։ Հələ նայ ոնց է ներվերես ուդում, արա։ Սերոժ ցավը տանեմ։ Ախպեր ջան, կլի դու գնաս մի քիչ մրփես։ Ես ու կնիկս մի քիչ խոսանք էլ իրար հետ առանցին, ախպեր ջան։ Չէ, ոնց կլինի, ես այս տան լիիրավ անդամ եմ եւ իրավունք ունեմ ձեր բոլոր խոսակցությունները լսելու։ Չէ, քերագին ջան։ Չէ, Սերոժ, այստեղ դու սխալվեցիր։ Ճիշտ է, ես քեզ մեր ընտանիքի անդամ եմ համարում, բայց ամեն տեղ մեզ հետ նստելու, մասնակցել մեր զրույցին չես կարող։ Եթե թեթ խմել վերջացրել ես, մեզ մենակ թող խնդրեմ։ Ոնց որ ասես, քերագին ջան։ Քո ասած ինձ համար օրենք է։ Լավ, ես գնացի, ես էլ տանեմ գիշերը կամանցից։ Թող Սերոժ։ Ինչքան լապիր հերիք արա։ Թող մի կտորել մենք հաց ուտենք, այ քո խիղճը կդրվի։ Գնա, հիմա գնա։ Եսով այ ախպեր։ Այսքան կիշկվել կլնի այ ախպեր ջան։ Ի, հասկացանք էլի արա։ Բայ։ Բա Ռոժ ջան։ Ցավը տանեմ, ասում եմ գիտեմ, որ Լոմբարդի տեր ու տիրակալը դու ես։ Բայց այն նրանից հետո թե Սերոժը ինչ բերես մեր գլխին ու այդ Լոմբարդի հաշվով։ Ամենակիչը դու դրան տիկտնից հանել ու շբրդեիր դուրս։ Ասկանաս, հիմա մենք Սերոժի հարցը չենք քննարկում։
Մենք խոսելու ենք մեր ապագայի մասին։ Արի խոսանք կնիկ ջան։ Լսի հասկանաս, մենք այլևս չենք կարող ապրել այնպես, ինչպես ապրել ենք առաջ։ Դու պետք է անպայման փոխվես, որ նման խնդիրների առաջ այլևս չկանգնենք։ Այսինքն ոնց փոխվեմ Ռոզա։ Գնամ պլաստիկ օպերացիա անեմ ախպեր ջան։ Հեչ ծիծաղելու չէր, գիտես։ Ես քեզ լուրջ բան եմ ասում ու խնդրում եմ, որ լուրջ պատասխանես իմ հարցերին։ Լավ Ռոզա ջան։ Ես կփոխվեմ, ցավը տանեմ։ Կաշխատեմ էլի, կաշխատեմ նենց անեմ, որ քեզ ուրիշ բաներում չմեղադրեմ։ Չի հասկանաս, դա շատ քիչ է։ Ես ուզում եմ, որ դու օրինակելի ամուսին լինես։ Հասկանաս, ես ուզում եմ, որ ամեն առավոտ արթնանալուց իմ կողքը թարմ վարդեր տեսնեմ։ Ես ուզում եմ, որ դու սիրո խոսքեր շշնջաս ինձ։ Ես ուզում եմ, որ մենք միասին սուրճ խմենք ու խոսենք արվեստից։ Հետո երեկոյան գնանք օպերա։ Իսկ հետո սիմֆոնիկ համերգ։ Համաձայն ես։ Հա? Ինչ ես մտածում, հասկանաս։ Ռոզա ջան, այդ քո ասած վարդերի պահով եմ մտածում, պետք է ամեն առավոտ բերեմ քեզ։ Լավ եմ ասում, չէ, կանես, չէ, հասկանաս այդ ամեն ինչը։ Հա ցավը տանեմ։ Դու պրոբլեմ չունես։ Գեթա մի հատ արեստականին վարդերից կառնեմ, կբերեմ, կդնեմ կողքդ, աշկերտ կբացես, աշկի դեմը կլինի այդ վարդերը ախպեր ջան։ Հիմա ասել է արեստական վարդը ինչ անես, հա։ Այ ցավը տանեմ, ես ինչի տեր եմ մորեգան թարմ ծաղի գառնեմ բերեմ քեզ, հա։ Նե, հասկանաս, ես է քեզ երկրորդ շանս տվեցի մտածելով, որ կփոխվես։ Չէ, Ռոզա ջան, դու սխալվում ես, ցավը տանեմ։ Հեսա մենք գնալու ենք, իրար կողք պարգելու ենք, զրուցելու ենք, ցավը տանեմ, հասկանում ես։ Լսրան նայեք, սրա երազանքին նայեք, դու իմ ննջարանը չես մտնելու։ Չհասկացա, բա որտեղ եմ քնելու։ Տուն այնքան մեծ է, որտեղ ուզում ես քնի։ Հա, իսկ իմ ննջարանը կմտնես միայն այն ժամանակ, երբ ինձ կհասկանաս ու կգնահատես։ Դա, պարզ ախպեր ջան, ես պաստորեն որոշել ես ինձ նագազատ անես, էլի Ռոզա, անենց բարոյական ճնշում ես գործադրում, հա։ Այո, եթե դու իմ խոսքերի իմաստը այդ ինձ ես հասկանում։ Էլի կռվում եք, հա։ Քանի օր չեք տեսել, փոխանակ ջան ասեք, ջան լսեք, նորից կռվում եք։ Ոսկի խոսքերա Զիտա ջան, աբրես, բայց դե այդ մորը դասա ցավը տանեմ, ինձ յանի ներելա, բայց չի թողում կողքը պարգեմ։ Լսի հասկանաս, երեխայի մոտ ինտիմ հարցերի մասին մի խոսի։ Ամ լավ էլ ինչ երեխա։ Լսի իրոք, չպալ այդքան տառապելա, տանը չի եղել։ Պատժվել է, այլ երեխես հիմա պատժում։ Լսի Զիտա, թույլ տուր իմ հարցերը ես կարգավորեմ։ Հետո այսօր ես հագնվել գնում ես, ժամը 9 չկա, աշխատանքի ես գնում արդեն։ Չէ մամ, գլուբ չեմ գնում։ Այսօր շողիկի ծնունդն այնց հրավիրել է։ Երևի ծնունդից հետո էլ գնալու ես ակումբ։ Չէ, ակումբ չեմ գնալու, գալու եմ տուն։ Հա, դե լավ է, որ տուն ես գալու, շուտ կգաս։ Հա, հեսա գնամ Վարշավյանից մի հատ մազերս արկի բերեմ, ու գնամ։ Հաց կերել ես, բալես։ Բա ոնց։ Եղավ հաջողություն, ընդեղ լավ կտժաս Զիտա ջան։ Անպայման։ Հաջողություն։ Հաջողություն։ Գիտի ջայլություն, ինչեր էին գանեմ ախպեր ջան։ Ռոզա ջան, ասում եմ, մի քիչ իրար չպաճ-պչեն գազիս։ Չէ։ Սենց հայր յարա։ Ոչինչ, Ռոզա աղջիկ։ Էդ օրնելա գալու ես խնդրես, որ քեզ մի հատ պաչեմ, բայց մադով չեմ կպնելու ախպեր ջան։ Այդ բան ասացիր։ Չէ, Ռոզ ջան, ինձ խոսում եմ։ Գիտես չէ, մենակ աննորմալներն են իրենք իրենց խոսում։ Եղավ ախպեր ջան, եղավ։ Դες մունաթով ինչ խոսես։ Սա շար են արա։
Ալո։ Привет, Zita ջան։ Ոչ խանգարեցի։ Չէ, նորմալ է, նորմալ է։ Զիտա ջան, Քեզ երևի շողիկը հրավիրել է, հա, իր ծնունդին։ Մենակ չասես, որ քեզ էլ է հրավիրել։ դե հա ինձ էլ ա հրավիրես։ Ես նվերը նախորոք էի տվել, դրա համար էլ ստիպված հրավիրեց։ Գիտես չէ, բայց խեմ այդ բանը արել։ Ինչի է տակրքիր է։ Որ հնարավորություն ունենամ նորից քեզ տեսնելու։ Այլեսի լուրջ եմ ասում, քեզանից պրծում չկա։ Զիտա ջան, դու մի մտածի, ես ինձ ծնունդի տեղն ես կպահեմ, որ դու սկի չես էլ զգա իմ ներկայությունը։ Ես ուղակի մի հերու տեղում կնստեմ ու կնայեմ քեզ ու կհիանամ։ Հեսա կլացեմ, գիտես քո խոսքերից Սարո։ Զիտ, չեմ ուզում գլուխը ցավացնեմ, ցավը տանեմ։ Ուզում եմ ասեմ ինչի համար եմ քեզ զանգել։ Եթե քեզ դժվար չի, կարաս քո մեքենայով գաս ինձ վերցնես իրար հետ գնանք շողիկի ծնունդին։ Ինչի դու մեքենայով չես։ Դե Զիտա ջան, իմ մեքենան Փչացել է, հիմա վարպետի մոտ է, էլի։ Ես դուրս կգամ ճանապարհի վրա, քեզ կսպասեմ, դու դու ինձ վերցնե իրար հետ կգնա։ Լավ, որ շատ ես խնդրում, կգամ, ասա որտեղ ես։ Հա, հեսա մի կես ժամից այդտեղ կլնեմ։ մերսի ցավը տանեմ։ Լավ։ Փաստորեն դու էլ ոչինչ չես իմանում, հա, Աշխինի մասին, Անժելա ջան։ Հա, ես երկու օր չեմ կարողանում հետը կապվեմ։ Հա, ճիշտ ես ասում։ Թամարը հաստատ մի բան կիմանա նրա մասին։ Նրանք երկուսով նույն թաղամասում են ապրում։ Հա, հեսա կզանգեմ։ Հա, պակա Անժելա ջան։ Հա, մամ։ Չէ, Լիպո, Անժելան էլ չգիտի Աշխինի տեղը։ Դե մի հատ է Թամարին զանգի գոնե։ Հա, հեսա զանգեմ։ Ալո։ Բարև Սուրեն ջան։ Հա, Անթարամ ծեծանա։ Սուրեն ջան, մի հատ հեռախոսը կփոխանցես մամային, հա։ Տանը չի։ Սուրեն ջան, հենց մաման տուն մտնի, խնդրում եմ, ասա թող շտապին զանգ արի, լավ։ Հա, պակա։ Հա։ Տանը չի։ Բալավոր կլինի Կարինեն, հե, որ չեն կարողանում գտնել այդ երեխուն։ Չգիտեմ, մամ, ինչ որ SMS-ը ուղարկե, թե ընկերուհու հետ քաղաքից դուրս են գնում, բայց բոլոր ընկերուներին զանգել են, բոլորն էլ քաղաքում են։ Հետո էլ ինչ որ զանգել է, բայց վաճական ձեն ասում է, որ ձայնը ոնց որ իրան հետ նման չներ, մի տեսակ էր։ Այ Աստված ջան, հանկարծ մի բան չպատահի այդ երեխուն, հա։ Լիպո, բայց ինչի է կնյազը վստահ, որ Լիանան տեղյակ է Կարինեից։ Ման, որովհետև այսօրին Լեանան ու Կարինեն հանդիպել են իրար ու դրանից հետո Կարինեն անհետացել է։ Ու ոնց որ կնյազը, ես նույնպես համոզված եմ, որ հաստատ ստեղ Լիաննայի մատը խառն է։ Եթե Տայլանդակը գիտի Կարինեի մասին ու չի ասում, ես իմ ձեռքով դրան կտանեմ հոգեբուժարան, այ կտեսնես։ Այ մեր մի հատ համբերի Կարինեին գտնենք, նոր հետո Լիաննայի մասին խոսանք։ Ալո։ Հա, Թամա ջան, ես եմ։ Հա, զանգել էի։ Թամա ջան, ես քեզանից ուզում եմ իմանամ, մի տեղեկություն ունես Աշխենից։ Ես երկու օր չեմ կարողանում հետը կապվեմ։ Ոնց թե մարդակցել մեքենայի տակ։ Բայց երբ է եղել է դեպքը։ Ու հիմա Աշխենը ոստիկանությունում է, հա։ Լավ, Թամա ջան, ես վաղը տղերքից մեկին կուղարկեմ ոստիկանություն, թող մի նորություն իմանան Աշխենից։ Հա, կզանգեմ, հաջողություն։ Ոնց մամ Աշխենը մեքենայի տակ մարդակցել։ Հա, ու հիմա ոստիկանությունում է։ Դրա համար էլ ես երկու օր չէինք կարողանում կապվեինք հետը։ Բա հիմա ինչ բանենք, հա։ Մամ, հիմա ոչ մի բան չեն կարող անենք, թող լույսը բացվի, ես գնամ ոստիկանություն կիմանամ ինչը։ Լիպո ջան, հələ մի հատ նորից զանգեի կնյազին։ Տեսնենք այդ երեխուց լուր ունեն։ Հեսա զանգ եմ, մամ ջան։ Ասա Լիպո։ Ապեր, հա, Կարինեից ինչ-որ նորություն կա, թե չէ։ Չէ։ Բա դու հիմա որտեղ ես։ Լիպո, հիմա հարց ու պատասխանի ժամանակը չի։
Դուք ինչ արեցիք, Աշխենին գտաք։ Գտել եք ապեր ոստիկանությունում։ Ոնց է ոստիկանությունը։ Ես իմ չեմ անում ինչ որ Մարդա գցել մեքենայի տակ, ինչ արե։ Առավոտ ես կգնամ այդ հարցերը կպարզեմ։ Լավ, լիպո քեզ հետո կզանգեմ։ Հələ մի րոպե ապեր։ Ով ես դու։ Չհասկացա քեզ ինչ։ Մի հատ եմ կրկնում, ասում եմ ով ես ու ինչ գործ ունես։ Ես էլ քեզ մի անգամ էլ բացատրում եմ, դա քո գործը չի, ինքեր ջան։ Հələ արի մի րոպե։ Դու արի, elə տենամ ինչ ես ասում, բալա։ Հիմա հարցս նորից տամ թե կպատասխանես, արա։ Հե? Լավ, հանգստացի կասեմ։ Դե։ Անունս Վաղոյա։ Մի գոռա։ Անունս Կնյազա։ Լիանային ճանաչում ես։ Ցավոք սրտի։ Հալա պարզ խոսա, ավես չունեմ քո հետ կապիկություն անեմ։ Ես նրա պատճառով 2 տարի նստել եմ։ Այսօր նոր բանտից թողել են ուղիղ եկել եմ դրա մոտ, որ ստանամ այն փողերը, որ իրար հետ աշխատել ենք։ Ասես նոր ես էլ, հա։ Հա։ Տեղեկանքս ցույց տամ։ Պետք չի։ Դե որ պետք չի մի հատ բացատրի թե խի վրես հարցակվեցիր։ Ուրիշ մարդու հետ էի խառնել, բայց եթե հարցեր ունես, կարանք հենց հիմա լուծենք։ Հիմա չէ, ապե։ Ինձ նոր եմ բաց թողել բանտից։ Ինձ ավելի նոր խնդիրներ պետք չի։ Դե ոնց կուզես։ Հիմա կարամ գնամ Լիանային տեսնեմ։ Գնա, եթե պետք է։ Հələ մի րոպե։ Ասա։ Ասում ես քեզ նոր է թողել բանտից։ Բա Լիանայի թազա տանտեղը ո՞ր դեից իմացար։ Ինձ թվում է այս քաղաքում այդքան խնդրեմ չի մարդ գտնելը։ Չես կարծում։ Էդ էլ կա։ Հիմա կարամ գնամ։ Գնա։ Վաղո։ Չէր սպասում, չէ։ Արի ներս, լավ, արի ներս խոսա։ Կնյես, դու որ հիմա սենց խառնվել ես իրար, հարց ու փորձ ես անում ինձ, ինչի ես դա անում։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, դու իմ համար ես անհանգստանում, թե վախենում ես, որ եթե հանկարծ ինձ հետ ինչ-որ բան լինի, կարող է քեզ էլ դրանում մեղադրեն։ Իսկ դու ոնց ես կարծում։ Ես ոչինչ էլ չեմ կարծում։ Չեմ էլ ուզում դրա մասին մտածել։ Կար ինչ մտքի ես։ Մենք իրավունք ունենք հույս ունենալու, որ նորից իրար հետ կլինենք։ Հիմա չգիտեմ երբ։ Երբ որ ասենք պատրաստ ենք։ Մենք այդ շանսը ունենք։ Կարծում եմ չունենք։ Երբ որ մենք բաժանվել էինք, ինձ թվում էր, որ այդ ամեն ինչը ցնոր կա, բաց երաս։ Ինձ թվում էր, որ ես կարդնանամ ու կողքս կլինես։ Բայց պարզվեց, որ ես ամեն ինչ իրականություն եմ։ Նույնիսկ պատրաստ է հենց հաջորդ օրը վազելով գալ քո մոտ։ Չնայած նրա, որ դու այդքան ցավ ես ինձ պատճառել։ Բայց հիմա ամեն ինչ փոխվել է։ Ինչ-որ բան իմ մեջ կոտրվել է։ Ես բացարձակ ոչինչ չեմ զգում։ Ոչ միայն քո հանդեպ։ Իմ զգայարանները բթացել են։
կարաս ինձ հիմա բացատրես, թե ինչ գործ ունես այստեղ։ Դու վաղուց պիտի ինքնաթիռում լինեիր, չէ՞։ Ես շատ ուրախ կլինեի, որ ինքնաթիռում լինեի, բայց թռիչքը հետաձգվել է։ Առավոտյան պիտի մեկնեմ։ Ես տեղ չունեի գնալու, դրա համար եկել եմ քո մոտ։ Անենց որ ստիպված ես մինչև առավոտ իմ ներկայությունը մի կերպ տանել, Լիան։ Ավելի լավ։ Քո ներկայությունը ինձ հիմա կարա շատ լավ օգնի։ Ոնց հասկացա պլանդ իրագործել ես, հա? Առևանգել ես Կարինեին։ Նման բան չկա։ Դա քո երևակայության արդյունքն է։ Հա? Երևի տանը դեմ կանգնած կնյազնել է, հա, իմ երևակայության արդյունքը։ Փաստորեն ինքը միջև հիմա ստեղ է, հա, չի գնացել։ Հա, ես ճղած պրոշս էլ իմ ու նրա հանդիպան արդյունքն է։ Հետաքրքրվում էր, թե ինչու եմ գալիս քո մոտ։ Բա դու ինչ ասեցիր։ Ես ասացի այսօր նոր եմ բանտից դուրս եկել եմ այն հին փողերը ստանալու։ Հիմա Կարինին ձեռքդ է։ Լսի վաղո, դու ստեղ ավելորդ հարցեր մի տուր։ Այս պատմությունը քեզ հետ ոչ մի առնչություն չպիտի ունենա։ Ինչքան քիչ բան իմանաս, այդքան շատ կապրես։ Որքան զարմանալի է Լիանի։ Այս անգամ երևի հետևեմ քո խորհրդին։ Եթե դու իմ խորհուրդներին ժամանակին հետևեիր, ապա բանտում չէիր հայտնվի։ Իսկ հիմա ես պետքա մի ժամով տանից դուրս գամ։ Խնդրեմ գնա, ես քեզ չեմ պահում։ Լսի, ես քո ապուշկատակների հավեսի հիմա չունեմ։ Մենք պիտի նենց անենք, որ կնյազի չիմանա ես ոնց եմ տանից դուրս գալիս։ Եթե օգնես, ապա խոստանում եմ քեզ պարգևատրել։ Լիան, ինձ հիմա փող պետք է, բայց ես անտեսանելի գլխարկ չունեմ, որ տամ քեզ ու դու աննկատ կնյազի մոտով գնաս։ Քեզ անտեսանելի գլխարկ պետք չի։ Դեսի ես քեզ հիմա ինչ եմ ասում։ Ես էր ամբողջ պատմությունը Աշոտ ջան։ Աչագան ջան, ես քեզ հասկանում եմ։ Ծնող եք, անհանգստանում եք երեխայի համար։ Բայց Կարինան ձեզ զանգահարել է, հաղորդագրություն ա ուղարկել։ Անկեղծ ասած ես կսպասեի միջև առավոտ, նոր հետո միայն կանհանգստանայի։ Да нет, Էլի Աշոտ ջան, нет и нет։ Դու ախր իմ Կարինայից չես ճանաչում։ Նա առանց մեզ զգուշացնելու քաղաքից դուրս գար։ Բացառվում է։ Իսկ ինչ վերաբերվում է այդ հեռախոսազանգին կամ այդ հաղորդագրությանը, իմ կարծիքով, нет, ես ու Վաչագանը համոզված ենք, որ դա մեր ուշադրությունը շեղելու համար է։ Դուք մտածում եք Կարինային առևանգել են։ Չէ, մենք այդ տեսակ համոզվածություն չունենք, Աշոտ ջան, բայց որ Կարինի հետ ինչ-որ բան են չի հետ հաստատ։ Հա, ես հասկանում եմ, կարող է Կարինեն ընկերուհի ունի, որին մենք չենք ճանաչում ու այդ ընկերուհու մոտ է հիմա ինքը, բայց այդ դեպքում շատ կասկածելի է Կարինեի լռությունը, հասկանում ես։ Ես ձեզ նորից առաջարկում եմ, բերեք միջև առավոտ սպասենք։ Եթե որևէ տեղեկություն չունենանք, ես գործի կդնեմ իմ բոլոր միջոցները ու կգտնեմ նրան։ Լավ։ Լավ, Աշոտ ջան։ Իդեպ այդ Լիաննայի մասին։ Դուք համոզված եք, որ նա ինչ-որ մի բան գիտի ու ձեզ չի ասում։ Ես վստահ եմ, որ այդ աղջիկը այդ օծն է մեղավոր, չնայած նա ամեն կերպ ապացուցում էր, որ նա կապ չունի Կարինայիս հետ։ Բայց իմ Կարինայի շրջապատում ոչ մեկը ի վիճակի չէ իմ երեխայի նկատմամբ նման ստորարար գործել։ Հակառակ դեպքում ես կարող խելագարվել։ Լավ։ Առավոտյան ես կգնամ ու կտեսնեմ այդ Լիաննային։ Եթե իհարկե Կարինայից նորություն չունենանք։ Հիմա ինձ կներեք, ես գնամ, բայց զանգահարեք ինձ, եթե որևէ տեղեկություն ունենաք։ Լավ, Աշոտ ջան, ես քեզ կուղեկցեմ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։
Իսկ այդ ամեն ինչ լավ կլինի, այ կտեսնես ցավը։ Դիտեք հաջորդ սերիայում։ Դրան հետևը կսկսեն գորգորալ, ես քեզ դուրս կհանեմ, կսկսեմ սպառնալ, որ եթե չգնաս ես ոստիկանություն կզանգ տամ։ Հետո դու այդ ընթացքում կզբաղացնես կնյազին, չգիտեմ ինչ ուզում ես արա, ստեր հորի մի բան, մինչև ես հետևի մուտքից դուրս գամ։ Մի բան մտածեցի։ Ասա։ Որոս մեզ արի մտի ծոցս իրար փաթաթվենք, տակ-տակ քնենք։ Ասկիցա։ Կարողա դու այն կաբուտներից ես վրեկներս խաբար չկա ախպետ ջան։ Հələ պրիզնա դարի է։